Karamais Karapeti Khachatryan. Ծնվել է 1914 թվականին Մարտունու շրջանի Վաղաշեն գյուղում. 1941 թվականին մասնակցել է հայրենական մեծ պատերազմին։ Մարտանջել է Գելենջիկ, Տուապսե, Մայկոտ եւ այլ քաղաքների ազատագրման համար։ Վիրավորվել եւ 1943 թվականի դեկտեմբերին զորացրվել։ Զորացրվելուց հետո ընդունվել է Երևանի մանկավարժական ինստիտուտը։ Հերակա սովորել է պատմաաշխարհագրական ֆակուլտետում աշխարհագրություն մասնագիտությամբ։ Համատեղելով ուսումը անցել է մանկավարժական աշխատանքի։ Մոտ 33 տարի աշխատել է Վաղաշենի 8-ամյա ապա միջնակարգ դպրոցում։ Լինելով բազմակողմանի զարգացած ազնվորություն, բացի իր մասնագիտական աշխարհագրություն առարկայից, դասավանդել է նաև պատմություն և թվաբանություն։ Աշխատել է տարական դասարաններում։ Ընկեր Խաչատրյանի բազմաթիվ աշակերտներ ստացել են բարձրագույն կրթություն, աշխատել տնտեսության տարբեր ճյուղերում, առողջապահություն, կրթություն, գիտություն, վարել ղեկավար պաշտոններ։ Նրա և իր գործընկերների նվիրված աշխատանքի շնորհիվ դասիրակվել են շատ ծերուններ, որոնք իրենց ներդրումն են ունեցել մեր հայրենիքի շենացման գործում։ Ընկեր Խաչատրյանը իր մահկանացում կնքեց 2000 թվականին 86 տարեկան հասակում։